Ինչպես է գնահատում քաղաքացիական պայմանագրիսակության շանսերը եւ ու՞մ եք տալու ձեր ձայնը, ու՞մ եք տվել ձեր ձայնը։ Ձայնը տալու մասով բնականաբար չեմ կարող բարձրաձայնել, քանի որ քվեարկությունը փակ գաղտնի է։ Իսկ նշված կուսակցության ազդեցությունը, այո, երկար ժամանակ օտակի մարզում շոշափել է եղել, վերջին տարիներին բավականին բնականաբար ազդեցության ուժերի, ուժի կենտրոնների, քաղաքական նաև ազդեցության գոտիների լուրջ վերաբախշում ունենք, իսկ քաղաքական ազդեցություն այն իմաստով, որ քաղաքացիական պայմանագրիսակությունը 18 թվականից այս կողմ ստանձնելով մարզում կոնկրետ տարածքային կառավարման գործառույթները, մանդատը այդ ազդեցությունները տարբեր ուժի կենտրոնների հիմնականում մեծամասամբ չեզոքացրել եւ ամրացրել է պետության, պետականության եւ պետական կառավարման ինստիտուտների հիմքերը մեր մարզում։ Աբովյան քաղաքում տեղական ինքնակառավարման մակարդակում դեռևս կային որոշակի ազդեցության նշույլներ եւ ահա այս ընտրությունը նրա մասին է, որ տարածքային կառավարման, պետական կառավարման մանդատը ստանձնած քաղաքական ուժը, լեգիտիմ կառավարող ուժը նաև հայտ է ներկայացրել տեղական ինքնակառավարման մակարդակում ստանձնելու պատասխանատվություն Աբովյան խոշորացված համայնքում։ Եվ ահա մեր կուսակցության համասնական ցուցակով շուրջ 60 կայացած ինքնաբավ հաստատական սկզբունքային մարդկանցով մենք Աբովյան խոշորացված համայնքի դիմընտրություններին ենք մասնակցում եւ բնականաբար մեր կուսակցության վարչության որոշմամբ առաջին համարի առաջնորդությամբ վերջին 3 շաբաթներին իրականացված ինստիտուցիոնալ քաղաքական, բացառապես քաղաքական հարթության դիսկուրսներով եւ գործընթացով այսօր արդեն եկել ենք կուլմինացիային եւ միանշանակորեն համոզված եմ, որ ունենք բացարձակ մեծամասնություն ստանձնելու վճռական նախադրյալներ, ժամերանց արդեն տվյալները ամփոփելիս կհասկանանք մնացածը։ Իսկ եթե արդյունքների, հա, ընտրությունները ամփոփելու արդյունքում ստացվի այնպես, որ կոալիցիա կազմելու անհրաժեշտություն առաջանա, քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը քննարկել է, թե որ ուժի հետ հնարավոր է Աբովյանում կոալիցիա կազմել։ Բնականաբար բոլոր հարցերում ունենք սկզբունքային դիրքորոշումներ, ունենք կարմիր գծեր, որևէ պարագայում չենք նահանջելու մեր կարմիր գծերից եւ սկզբունքային դիրքորոշումներից, որոնք բխում են նաեւ մեր արժե համակարգային, մշակութային, ես կասեի, քաղաքական տեսլականից, բայց եւ պիտի առանձնատուկ շեշտեմ, որ մեր խնդիրը Աբովյան խոշորացած համայնքում եւ ոչ միայն Աբովյանի դիմընտրությունում, բոլոր 36 համայնքներում մեր հանրապետությունում այս պահին տեղի ունեցող խոշորացման գործընթացներով պայմանավորված ընտրություններին մաքուր, թափանցիկ, լեգիտիմ, լիարժեքորեն կամ արտահայտումը արտահայտող ընտրություններ անցկացնել ժողովրդի։ Քաղաքացին ում կտա իր քվեն, դա մեզ համար լինելու է բացառիկ այն արդյունքը եւ բացարձակ այն ճշմարտությունը, որից պետք է բխեցնենք մեր հետագա գործողությունները։ Քաղաքացու որոշմամբ, որ ուժը, գործիչը կամ որ դաշինքը կամ հնարավոր կոալիցիոն ձևաչափը կստանա առավելագույն քվե, մենք հաշվի կնստենք այդ արդյունքների հետ եւ կշարունակենք գործել, համագործակցել կամ պարզապես ընդունել գիտություն։ Եվ որպես քաղաքացիական պայմանագրի փոփոխության վարչության անդամ, ինչպես եք գնահատում Աբովյանի ձեր թիմի վարած քարոզարշավը, որպես քաղաքական ուժի անդամ, ինչպես եք գնահատում։ Շնորհակալություն հարցի համար։ Ես բացի քաղաքացիական պայմանագրի փոփոխության վարչության անդամ լինելուց, նաեւ հանդիսանում եմ Աբովյանի տարածքային կառույցի անդամ եւ պետք է դրվանտանքով խոսեմ մեր տեղական կառույցի մասին, քանի որ եւ տարածքային կառույցի խորհուրդը, եւ քաղ ակտիվը, եւ համակիրները, եւ մասնավորապես 60 հոգանոց մեր ցուցակի ավագոն ու անդամները մի մարդու նման լծվել են 3 շաբաթ բոլոր հարթություններում քաղաքական դիսկուրսով, քաղաքական բոլոր բաղադրիչներով մի մեծ քարոզչական աշխատանքների, որի հանգուցալուծումը դուք տեսաք վերջին քարոզարշավի ամփոփիչ մեծ բազմահազարոց երթով, որտեղ որ ներկա են նաև մի շարք քաղաքական ճանաչում ունեցող դեմքեր, նաև համապետական մասշտաբի քաղաքական կշիռ ունեցող, ովքեր իրենց նաև կամքով միացել էին մասնարարապես Աբովյանի երթին, քանի որ Աբովյան խոշորացած համայնքի դիմընտրությունների քաղաքական կշիռը հնարավոր չէ թերագնահատել։
Ես ինքս շատ լավատես եմ արդյունքների առումով, իսկ թիմի աշխատանքը մասնարարպես այս շրջափուլում հիրավի շատ կարող եմ նույնիսկ անհամեմատ չթվա գնահատականս, գերազանց եմ գնահատում։ Սահաբովյան տարածքային կառույցի համապետական կամ թիմ մակարդակում արդեն որ երրորդ ընտրությունն է, երևի 4-րդ, 5-րդ ընտրությունն է, բայց այս որակի քաղաքական բովանդակության առումով կարոշչական աշխատանքներ, թիմային, շտաբային աշխատանքներ երբևէ չէր իրականացվել։ Ես շնորհակալ եմ մեր թիմին այսպիսի աշխատանքի համար եւ լիահույս եմ, որ մեր քաղաքացին Աբովյանի խոշորացված համայնքի մեջ մտնող նաեւ մյուս 10 համայնքների բնակավայրերը, մեր քաղաքացիները արժանին կմատուցեն եւ իրենց քվեյով վերջնականորեն օրենքի եւ իրավունքի գերակայությանը, իրավահավասարությանը, պետական ինստիտուտների կայացմանը ու մեր արժամակարգից բխող քաղաքական մյուս առաջնահերթություններին իրենց այսօրվա քվեյով այո կասեն։ Պարոն Պետրոսյան, դուք կոալիցիայի հարցում նշեցիք, որ ունեք կարմիր գծեր, կարող ենք արձանագրել, որ Դաշնակցության եւ Բարգավաճ Հայաստանի հետ կոալիցիան այնուամենայնիվ չի կազմվի։ Չէի ուզի որևէ նման ձևակերպում տալ, բայց նաեւ կանխատեսումը ինքնին անշնորհակալ գործ է, բայց որ այո, ունենք բացառություններ որոշ ուժերի հետ կապված հնարավոր փոխգործակցության, դա ակնհայտ է, դա մենք արդեն իսկ դրել ենք վերջին տարիներին ակտիվ քաղաքական գործունեության մեր շրջափուլում։